ԱՄՆ-ի նախագահի պաշտոնը ստանձնելուց 100 օր անց Ջո Բայդենը ելույթով հանդես եկավ կոնգրեսի առջև իր խոսքը սկսելով հետևյալ նախադասությամբ. America is on the move again. Ամերիկան հետ է վերադառնում։ Նա նկատի ունի այն բացթողումներն ու ամերիկյան ուղղշեղումը, որոնք տեղի են ունեցել նախորդ վարչակազմի օրոք։ Կորոնավիրուսի համավարակի եւ դրա արդյունքում տնտեսական անկման մասին խոսելով նա հայտարարեց, Ամերիկան սկսում է առաջ շարժվել։ Նա հորդորում է մարդկանց չհրաժարվել պատվաստումներից։ Հիշեցնենք, որ պաշտոնը ստանձնելուց միայն մի քանի ժամ անց Բայդենը Ամերիկան նորից դարձրեց առողջապահության համաշխարհային կազմակերպության անդամ։ Բայդենը ներկայացրեց իր առաջարկած 1 տրիլիոն 800 միլիարդ դոլարի ծրագրի մասին տեղեկություններ, որը երաշխավորելու է նախադպրոցական և քոլեջների անվճար կրթություն, ինչը ապահովվելու է հարուստ խավի հարկերը բարձրացնելու հաշվին։ Առաջարկեց մոտ 6 տրիլիոն դոլարի նոր ծախսեր ենթակառուցվածքների, ներդրումների և սոցիալական անվտանգության ցանցերի համար։ Բայդենը ցանկանում է ավարտին հասցնել ներգաղթի խնդիրը եւ նախ եւ առաջ սկսել այստեղ արդեն իսկ գտնվող անձանց քաղաքացիության խնդիրները լուծելով։ Հիշելով ոստիկանի ծնկի ճնշման տակ մահացած Ջորջ Ֆլոյդին, Բայդենը հորդորեց կոնգրեսին իրականացնել ոստիկանական համակարգի բարեփոխումներ։ Ռուսաստանի մասին հատվածում ԱՄՆ-ի նախագահը ասաց, նրանց գործողությունները կունենան հետևանքներ։ Նա հիշելով քաղցկեղին զոգենացած իր որդուն, կոչ արեց նոր ֆինանսավորում, որպեսզի վերջ դրվի այս հիվանդությանը։ Որոնք են այն ոլորտները, որտեղ Բայդենը կատարել է իր տված խոստումները։ Կլիմայական փոփոխության դեմ պայքար։ Հիշենք, որ Բայդենը ԱՄՆ-ն նորից դարձրեց Փարիզի պայմանագրի կողմ։ Բայդենը կատարում է նաև միջուկային զենքերը վերահսկելու մասին իր ծրագիրը։ Բայդենի վարչակազմը նաև սկսեց անուղակի բանակցություններ Իրանի հետ։ Հիշենք, որ կառավարման առաջին 100 օրերի ընթացքում էր, որ Ջո Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Փորձագետների ճնշող մեծամասնությունն է գտնում, որ Բայդենը այժմ վայելում է եվրոպական դաշնակից պետությունների հետ քաղաքական մեղրամսի հաճույքը, ինչը ասում են նրանք, ԱՄՆ-ի նախագահին թույլ է տալիս շարունակել համարձակ որոշումների գործընթացը։ Արամ Բանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։